Գորշին հրապարակը փոշու մեջ չկորի, իթիվս այլ պահանջների պարտադիր պահանջ է նաև, ահա այս կանաչ ցանցերը, որոնք ըստ քաղաքապետարանի պետք է բոլոր կառուցապատողներն ունենան, բայց հիմա տեսնում եք պատկերը։ Կիսատ պրած, ամբողջությամբ չի ծածկվում շենքը։ Երևանում 359 բազմաբնակարան շենք է այս պահին կառուցվում։ Դրանք պետք է ամբողջ բարձրությամբ ծածկված լինեն, սահմանված խտությամբ հատուկ ցանցերով։ Երևանով շրջելիս անզեն աչքով էլ նկատելի է, որ դրանք կամ պատառոտված են, կամ շինությունների մի մասն է միայն ծածկված, կամ Դավիթ Բեկի փողոցում ահա տեսնում եք միանգամից մի քանի շենք է կառուցվում, ըստ փակցված ցուցանակի բնակելի շենքեր են, բայց ինչպես նկատում եք, ընդհանրապես այստեղ չկա փոշուց պաշտպանող ցանց։ Այս խախտումների համար 70-ից մինչև 100 000 դրամ տուգանք է նախատեսված։ Թե մինչև որս քանի կառուցապատող է տուգանվել, քաղաքապետարանի պաշտոնյան վերջին գործակարգավարականի ընթացքում չմանրամասնեց, միայն նշեց, վերջին 2 ամսում շինհրապարակների սահմանված պայմանների խախտման 100 արձանագրություն են կազմել կառուցապատողներին սխալը շտկելու ժամանակ տալով։ 37-ը կազմվել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության առողջության կողմից, 47-ը հասարակական կարգի պահպանության ծառայության, 17-ը վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համար նվազել է 3-ով։ Ավինյանը հանձնարարեց փոշեկլանիչ ցանցերի կիրառման առավել մանրամասը նորմեր մշակել ու տուգանքների չափը վերանայել։ Շատ տարբեր ձևի են կազմակերպում, տարբեր շինարական կազմակերպություններ պաշտպանիչ ցանցերի կահավորումը և գրագետ ձևի ենթադրաբար որոշակի ստանդարտներով եվրոպական երկրներում իրականացվում է, մասնավորապես որոշակի հեռավորության վրա ինչ-որ բան է հավաքվում, կարկաս կոչենք, որի վրա էլ հենց հավաքվում է փոշի պաշտպանիչ ցանցերը։ Կարծում եմ, սա պարտադիր պետք է հավաքանու որոշման մեջ զետեղված լինի, Երևանի թիմ օրենքի շրջանակում կամ միգուցե դրանից դուրս վերանայենք նաև տուգանքների չափը, մասնավորապես հենց այդ տվյալ խախտման համար, խախտման դեպքերի համար։ Քաղաքային իշխանությունը դեռ նախորդ տարի էր խստացրել շինհրապարակների համար սահմանված պայմանները։ Կառուցապատողները պետք է ջրի տարածվող շիթերով շինհրապարակը խոնավ պահեն, օդի որակի մոնիթորինգի սարքեր տեղադրեն։ Դրա արձանագրած ինֆորմացիան օնլայն տարբերակով հասանելի պետք է լինի նաև քաղաքապետարանին։ Բացի այդ, կառուցապատողը պետք է շինհրապարակի ելքի հատվածում մետաղական հատուկ էստակադա ունենա, որ մեքենան հրապարակից դուրս գալիս անվադուղերը լվանալու հնարավոր որություն ունենա ու փոշին չտարածի։ Մեր նկարահանման պահին, սակայն, շինհրապարակներից մեկից դուրս եկող բեռնատարը փոշին իր հետևից տարածեց ամբողջ ճանապարով։ Հայաստանում օդի որակը չափող հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տվյալներով նախորդ 2 շաբաթներին փոշու պարունակությունը Երևանում գերազանցել է սահմանային թույլատրելի չափը։ Պատճառներից մեկը նաև փոշոտ շինհրապարակներն ու հարակից տարածքներն են։